Սեր մի որակական հատկանիշների չես մանդեպքում նաև շատ կարևոր է նշանակություն տալ հորմոններին, որովհետև մեր օրգանիզմում բազմաթիվ և բազմազան պրոցեսներ կարգավորվում են հորմոնների կողմից։ Եթե մենք դիտարկում ենք կոնկրետ սերմի հետ կապված հարցերը, ուրեմն սերմի արտադրման, դուրս բերման, դրա որակական և քանակական հատկանիշների համար պատասխանատվություն կրում են հորմոնները։ Մենք ունենք երկու օրգան համակարգ, որոնք կարգավորում են այդ պրոցեսը։ Մեկը ամորցիներն են, այսինքն միզասեռական համակարգ ամբողջացնենք։ Ամորցիները շագանակագեղձ սերմնաբջիջ է, որտեղ ամեն մեկը իր նշանակություն ունի, և մյուսը դա մեր գլխուղեղն է։ Այսպես ասած, մինչև մեր ուղեղի կեղևը չի տալիս համապատասխան հրամաններ, մեր օրգանիզմում ոչինչ տեղի չի ունենա։ Ցավոք սրտի, մենք հաճախակի պրակտիկայում հանդիպում ենք այնպիսի դեպքերի, որ պացիենտները լիարժեք չհետազոտված, չստուգված չի ֆոլիկուլ խթանիչ հորմոնը, լյուտենզացնող հորմոնը, պրոլակտինը, տեստոստերոնը, ինհիբինը, այսինքն մի ամբողջ շարք հետազոտություններ բաց է թողնված, սակայն դրված է հարցը, որ կա սերմի որակական հատկանիշներ իջեցում և նշանակված է դեղորայքային պրեպարատ։ Իմ խորհուրդն է ձեզ երբեք աչքաթող չանել հորմոններին։ Անպայման անցեք համապատասխան հետազոտությունները հորմոնների հետ կապված, որովհետև այդտեղ խնդիրներ հայտնաբերելու դեպքում գործը պետք է սկսել այդ կետից։ Առանց հորմոնները կարգավորել, առանց տեստոստերոնը, պրոլակտինը կարգավորել, սերմի որակական հատկանիշները չեն կարգավորվելու։